Лишившись пастбища, жители города Нинасминды вынуждены продать своих коров и просят руководство района решить их проблему. По словам жителей, 1992 года пастбище, используемое жителями Нинасминды, свободно. Однако сейчас из 120 гектаров пастбища 50 гектаров уже продано. Սաղ իրեն է արը, ճամբա չէ կարող արոդերթան անասումները, բայց դո մինչև հիմի վերաստան օրենքի մեջա կերած է, կարմիր գեծի մեջ արոդավայրը, էշ մի անձըմ չի կենա սեպականաշեն օրե արոդավայրը, բայց ինչ-ինչ պատճառներով եղել է, հիմի մեզի պետք է, որ կամ ուրուշ արոդավայրտան, կամա այդ արոդավայրը ետ վերադարձնեն ժողովրդին. Մենց մարդոց հարուստ մարդոցը էշ մեկ հիմա բան չէ, մեր կով պայող մարդիկ մեր կով եմ լպայեն, կեբել են էմ մարդոցը վերոնք, որ կաբրին 100 լարով ամիս է, մեր կով եմ լպայեն մարդը կաղկի մեջ, վերնոր չունևոր է, ունևոր մարդում կով պետ չոր պայեն, էմ մարդում ձերքեն որ կարնեն էդ ամեն ինչ է, ինչով ապրել մարդը, որնակ ես էդ կովեն ծախեմ առա ինձի բան չի են, ես ուշ գործովակ ես ունեմ, բայց հարևանս խոսքին, մեր էդ կով ունի մեր դորով կարում, մեղ չէ էդ մարդում, ինչ են էլ, ինչով ապրին, ուրուշ գոր չէ գա, ստրոյքար չէ գա, ուրուշ բան չէ գա, անասնաբաղական շերջան է, հող չունե որ քարթորձան է, մեր կովը մեր կովպայեր որ յոլայրտան հիմ էդ չէ գա։ Եվ որ անասուն իրեն արոդը ծախել է թող ինքը պատասխան տա, Սուրենովիչը ներգրելի կամ ես ներգրելի պարամ, եվ որ արել է թող ինքը պատասխան տա, չեսա մենք կերսանք թիլվիս, Մկամիսակը պերենք այդման իշխորդու կեգակ մալըն եսը տեսակ թող իրենք ական տեսնի, թող իրենք թող տնդան, որ մեր մար պահել ու իրավոգ չումիս, մենք աչ ենք պահել ծախինք, ամեն իրեն համար կնացել զավտիլ է, ու ծախեցի չորսին կատում նեի, կներգուս չէ գա արոդավար, վապշե չէ գանել, մեր գով եմ ունի մինչ, ծախեմ էդ գով ես, էդ գովը հուսես էդ գովին վերա եմ թերի, գոր չունինք, պան չունինք, էդ մեր գովով յոլա գերտան, մեգալոնցը մալը արդեն 15 գոր, 20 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 գոր,
یودی. آه خود لاتشلیم گر بچام توی آرژانتیکی آن خود لاتشلیم مشکلی که خوده. مال چیودی؟ آشن هیچ تاریت شاماتان کرده ات آرودی هرسه کرده. میگم پایه گا هزار جان کلو خبران مال گا اشکار کپایه مال کپایه میگه ارگوت کوونینگ. آه یعنی ثار ثام کابری میگه ارگو ماله چن کنم. آرودا وایه تو میزی دان تو آشنده ها آشنده گیده شکایت هوگه تاخویگه. جوگورتین هرسه نده. کنیش که جوگورت چیکنه چن شماری تو خو آرودا وایه تاخن یه دیش میگه چه دیم چن کنی یکی انجی هرسه تبلنده هوگه کنیش که چه چن دوید هرسه. یه تی آجوتی دیهانن تاخنگه چن تاخه جوگورتین هرسه نن نور هوگه تاخن. مال نلو براس نیگ اینچ اف دی آبرینگ. گردم دان تو گاش خدینگ. Хазар кон мергуарлари анос кордим та нашхадинг. Более подробно о данной проблеме мы решили узнать от Камгабелинянского муниципалитета Гагик Карсляна. Արոդավարից ոչ մի բան վաճառված չկան։ Կան նախկինում որոշակի հատված սեփականաշնորհված է պետական ուիքի հաշվառման ու սեփականաշնորհման գործակալության կողմից որոշակի հատված վաճառված, բայց այդ տարածքը ինձ ոչ էլ խանգարում, որովհետև դա առանձին մասնավոր սեփականության հարց է։ Իսկ իրենց արոդավարի տեղում են, անձամբ ես եմ այսօր առավոտ կենացես տուլին։ Այսօր իրենց անասումները տունները հիմնականում չոբանի պատճանը, որ չունեն, որպիսի արոդավարի տանեն իրենց անասումները։ Վերջապես իրենք պետք է գնանես տուլին քաղաքը պետարանի աշխատողները, տեսնեն հիմնական պատճառն ինչն է, որպեսզի տեսնեն ինչ լեզուն կպետք է, կամ թե ինչ հարցներ ունեն իրականում, թե կա այդպիսի հարց։ Սա է։ Ես ունեմ ընդամենը 270 հայմի ներկա մոմենտիս տունը կապասի, հեջ հնավորություն չունինք, աստիվացինք ծախենք դի,
որ տեղ չունի, արոտավար չկա, չոբաներ թողի չկան, աղաչ են, խնդրեմին կմարդկանց, կսեք երթանք կա, այմ ելինք երթանք, բայց արոզո չկա, ուր երթանք, երեք բելիկ մալ գերծա, երեք բելիկը մեր բելիկին տեղ չկան է, աստիպա ծախենքտի, եպա ծախենքտի մեր ընտանիքի բանը, միջոսի եսիք, աբրուս եսիք է մեր, որ ծախենքո իչ տենինք.